Անուն ճիշտն ասած դեռ չենք մտածել, ոնց որ անունի հետ կապված բան չեմ կարող ասել։ Դեռ անանուն սարքը թիմը նախագծել է 1 ամսում, օգտագործել են հատուկ սենսոր, օզոնի շերտի և ուլտրամանուշակագույն ճառագայթների չափման համար։ Նոր տվյալները կդառնան հիմք նոր հետազոտությունների համար։ Թիմի պատրաստած սարքը ճանաչվեց հաղթող նախագիծ։ Տիեզերքի մրցույթ 2022-ը մեկնարկել էր անցած տարի, նախաձեռնությունը իր տեսակի մեջ առաջինն է Հայաստանում։ Այն հնարավորություն է տալիս հաղթող թիմին ստեղծած սարքը ուղարկել տիեզերք։ Ուղղակի չի մտնելու այս սարքը, թռնելու է հետո իջնի, օզոնային շերտով անցնելու ընթացքում ճառագայթումը, ուլտրամանուշակագույն և օզոնի քանակը շատ հետաքրքիր կախվածությունն են և մենք ուզում ենք այդ կախվածությունը տեսնենք։ 10-ից ավելի թիմ մասնակցել էր մրցույթին, եզրափակիչում հայտնվել է լավագույն 3-ը։ Խնդիր էր դրված ստեղծել ռոբոտաշինական սարք, բարձրանալու է մինչև 120 կիլոմետր, կատարելով նոր չափումներ։ Հայաստանում հնարավորություն ունեն երեխաները ստեղծել մի բան, որ իրանք իրենց ուժերով և այստեղի համայնքի օգնությամբ կարող են դա ուղարկել տիեզերք։ Մրցույթը նպատակ ունի ձևավորել ձեռնարկատիրական և տեխնոլոգիական մեծ համայնք, ունենալ փորձ տիեզերական հետազոտությունների ոլորտում։ Ավելի կոնկրետ ստեղծել հնարավորություն գաղափարները ներդնել տիեզերքում։ Հաղթող թիմի հետ կաշխատեն, սարքը կբերեն ավարտուն տեսքի, նախապես կփորձարկեն։ Որոշ աշխատանքներ, որոնք որ պահանջվում են, և հավանաբար այս ամսվա վերջ արդեն կուղարկենք այն երկիր, որտեղից որ կմեկնարկի։ Հրթիռը չի ստեղծվել Հայաստանում, նախագծողները մեր երկրում ստեղծված սարքը կտեղադրեն հրթիռի մեջ և կուղարկեն տիեզերք։ Թռիչքը կլինի ապրիլին, որ երկրից դեռ գաղտնի է պահվում։ Այն կտևի 15 րոպե, որից 3 րոպեն հրթիռը կլինի 100 կիլոմետր բարձրության վրա։ Բարեհաջող ավարտից հետո կհրապարակեն բոլոր տվյալները մանրամասն։ Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, լուրեր։